ես եմ փաստորեն իշխող խմբակցության շնորհիվ օրինագծանք ուղղված, եթե սա չնպաստի լուծելու սահմանադրական ինչ գործի կակազմած նախատեսում։ Երեք օրա փորձում եմ այդ հարցին պատասխանել, որ մեր բոլոր ծրագրերը ներկայացված են դատա իրավական բարեփոխումների ռազմավարությամբ եւ դրանից բխող գործողությունների ծրագրով 19-24 թվականների։ Որևէ բան այս փուլում ավելացնելու չունեմ դրան։ Ձեր կարծիքով ի՞նչն է պատճառը, որ ընդդիմադիրները ամեն դեպքում չնայած ձեր հավաստիացումներին հակառակն են պնդում եւ ասում են, որ արդյոք այն ժամանակ երբ ԿՎ-ից ստանում հարցրել եք իշխանության են ուղում խոսքերը։ Տեղի ունեցավ բանավեճ, բանավեճի ընթացքում հանրությունը կարող է իր եզրահանգումները կատարել, որքանով էր արդարացված ընդդիմադիրների կարծիքը, որքանով էր արդարացված մեր դիրքորոշումը եւ արդյոք արհեստական էին հնչած փաստարկները թե ոչ։ Մտածեմ Վազգեն Ռշտունի նշում է, որ ըստեղության ճնշումներ կան դատական համակարգի վրա եւ օրենսդրից եւ գործադիրից, դուք գործադիրի ներկայացուցիչ եք եւ խնդրում եմ, եթե կարող եք մեկնաբանել այդ ճնշումները ինչ բնույթի են։ Ես չգիտեմ պարոն Ռշտունին ինչ նկատի ունի, եթե նկատի ունի մեր ներդրվող բարեվարկության մեխանիզմները, որոնք միջազգային բոլոր չափանիշներին, բոլոր ստանդարտներին համապատասխանում են, ապա կարծում եմ, որ օրինակ մենք հանրությունը իրավունք ունի իմանալու արդյոք քրեական գործ քննող դատավորը քրեական հեղինակության հետ օրինակ հանդիպումները ունենում է, հետո այդ ասենք երրորդ մասի կողմերից, հա, քրեական հեղինակության հետ, հետո գալիս է մտնում է դատական նիստերի դահլիճ եւ լուրջ դեմքով քրեական գործով արդարադատությունը իրականացնում, թե ոչ։ Օրինակ դա իրավունք ունենք իմանալ, իրավունք ունենք իմանալ արդյոք կոռումպացված ինչ-որ պաշտոնյայի հետ կրկին շփումներ ունենում է, թե չի ունենում։